շատ բարձր եմ գնահատում Պարոն Շիշմարությանի թե գործունեությունը, թե ներդրումը մեր այս նախարարության կայացման և երկրի հասարակական քաղաքականության գործում ունեցած մեծ դերակատարության։ Պարոն Շիշմարյան, ինչ չեք փոխանցում Պարոն Մինասյանին և սկսած ձեր աշխատասենյակում, ինչ կա, որ ուզում եք խալիսմանի պես դուք փոխանցել, որ չեմ կարող նկարագրել։ Պարոն Մինասյան, ինչպես է պայքարելու առաջին քայլը, որ պետք է անեք, Պարոն Մինասյան։ Դուք եք ներծանոթանալ ամբողջ համակարգին, հետո խոսք։ Իսկ Պարոն Ճշմարտյանի կադրերի հետ ո՞նց է գնում։ Ամեն ինչ իր ժամանակին, սահուն ընթացքով և բնականաբար բխեցնելով նաև համաձայնագրից և Հանրապետության նախագահի ելույթից դուրս գրված հիմնական ուղղություններին համապատասխան կարգային քաղաքականություն։ Պարոն Մինասյան, դուք պատասխանատվություն եք գրել։ Եթե պրոֆեսիոնալ համատեղ լինի, դուրս է գնում մեր երկրի տնտեսությունը, էլ ավելի օրական Պարոն Մինասյանը դաշնակցությունը պատասխանատվություն ավերցրել, կիսել, հա, խնդիրները իշխանությանը կրել, ամբողջությամբ կրել։ Ինչպես եք պատրաստվում պայքարել այն մոնոպոլիստների հետ, որոնք հանրապետական են, ի վերջո ինչպես եք պայքարելու կոռուպցիա հետ, որը այս երկու գործոնները ամենալուրջ խնդիրներ են, որ խոչընդոտում են տնտեսության զարգացմանը։ Ականատեսի կլինեք տնտեսական քաղաքականության մեջ առաջարկություններին և վարվող քաղաքականությունը պետք է բերի մրցակցային էլ ավելի լավ վիճակի ձևավորմանը։ Ես հիմա չեմ ասի կոնկրետ գործիքները, առանձին հանդես կգամ հանրամասը մոտեցումներով և այն ժամանակ բոլոր նմանատիպ հարցերին կտամ զուգահեռ պատասխան։ Իսկ մենք այս տարի իմ գործունեությունը և նախարարության գործունեությունը մամուլի հետ լինելու է բաց թափանցիկ և խնդրելու եմ նաև, որ մամուլը աջակցի մեզ մեր գործունեությունը էլ ավելի արդյունավետ իրականացնելու։ Երկրի շաչից խոսեց վարչապետը, դու կկարողանաք հասնել դրան, Պարոն Մինասյան։ Առաջնահաստված։